Եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Հաղորդման ընթացքում տեղ գտած թեմաների մասին նախամարոտ։ Մարզի տնտեսական ցուցանիշներն ու գիտական մտքի առաջընթացը, խորհրդակցություն նախագահականում։ Լոռին Armprot Expo-ում այցելուները հավանել են լոռվա տաղավարը։ Շինարարական մեծ ու փոքր ծրագրեր մարզի քաղաքային ու գյուղական համայնքներում։ Մարզում ընթացքի մեջ է 6-րդ հրատապ ծրագիրը։ Լեռնանցքում օրինակ այդ միջոցներով կկառուցվի գյուղի վարչական շենքը։ Հանդիպում ծնողների հետ, տոնական ցերեկույթ լավագույն զինծառայողների համար։ Թումանյանի գործազրկության խնդիրը, քաղաքում ավելի շատ տարեցներ են ապրում։ Ալավերդիում վերսկսվել են փողոցների վերականգնման աշխատանքները։ Լեռնապատում շահագործման հանձնվեց առողջության կենտրոնի նորակառույց շենքը։ Շնողում նշվեց ավանդական գյուղի օրտոնակատարությունը։ Եվ տուկտուկ էլեկտրական ավտոմեքենան լորու ճանապարհներին է։ Հյուտարարներից մեկը ֆրանսիաբնակ լորեցի Կարեն Կուլակյանն է։ Անցնող շաբաթ Հանրապետության նախագահի մոտ տեղի ունեցավ լոռու մարզի 2015 և 2016 թվականի առաջին կիսամյակի տնտեսական ցուցանիշների քննարկում, որին մասնակցում էին լոռու մարզպետը, մարզպետարանի և այլ կառույցների պատասխանատու աշխատողներ։ Նախագահ Սերժ Սարգսյան հետ խորհրդակցությանը մասնակցում էին լոռու մարզպետը, փոխմարզպետներ և այլ պատասխանատու պաշտոնյաներ։ Քննարկման սկզբում Արթուր Ալբանդյանը ներկայացրեց մարզի առաջին կիսամյակի տնտեսական ցուցանիշները։ Առաջին կիսամյակում տնտեսության գրեթե բոլոր ճյուղերում աճի արձանագրվել։ Զեկուցել է մարզպետը։ Մարզը հիմնականում արդյունաբերական մարզ է եւ 2014 թվականի դեկտեմբերին Թեղուտի շահագործումով արդեն իսկ երևում են արդյունքները եւ կիսամյակային արդյունքներով արդյունաբերության ոլորտում մենք 178.9% արդեն իսկ աճ են կարձանագրել, և ես համոզված եմ, որ այդ աճի տեմպերը գնալով էլ ավելի դրական կլինեն։ Նախագահանի հարկ է տեղակ է, ցուցանիշից և իր գողնակությունն է հայտնել։ Մետաղի այս գների պարագայ։ Այո, Թեղուտի մասով։ Դեռևս անցյալ տարվա դեկտեմբերին նախագահի մասնակցությամբ գործարկված Թեղուտի լեռնահանքային համալիրը էական ազդեցություն է թողել ոչ միայն մարզի, այլև ողջ երկրի արդյունաբերական արտադրանքի աճի ցուցանիշների վրա։ Գործնեության առաջին 10 տարիների համար միջինացված ցուցանիշներով նախատեսվում է տարեկան արտադրել մոտ 64,000 տոննա պղնձի խտանյութ, պղնձի 31% պարունակությամբ, որը համաձոր է 19,7 տոննա պղնձի։ Տարածաշրջանում եզակի ժամանակակից ֆլոտացիոն սարքավորումներով էլեկտրոնային կառավարման աշխատող ֆաբրիկայում և ամերիկյան գերժամանակակից հսկա քաթ մեքենաներով համալրված անկավայրում օժանդակ տեղամասերում այսօր աշխատում է շուրջ 1250 բարձր վարձատրվող հայաստանցիներ։ Բնական է, որ այսօր մարզի տնտեսության առաջատարը արդեն Թեղուտի կոմբինատն է։ Եվ Թեղուտի կոմբինատը մեծ դրական ազդեցություն ունի ոչ միայն մարզի տնտեսության, այլ նաև հանրապետության ողջ տնտեսության վրա, և Թեղուտը այսօր հանգիստ կարելի է ասել, որ համակարգաստեղծ ձեռնարկություն է։ Թեղուտի շուրջ արդեն ձևավորվել է մանուր միջին ձեռնարկություններ և գնալով այդ ձեռնարկությունների թիվ ավելանալու է։ Ուղղակի կցանկանայի, որպեսզի մարզի ղեկավարությունը շատ սերտ աշխատեր կոմբինատի հետ ոչ միայն տնտեսական խնդիրներով, այլ նաև սոցիալական ու բնապահպանական խնդիրներով։ Առաջվա նման անորոշ է Վանաձոր Քիմպրոմ ընկերության վերագործարկման ու աշխատավարձերի չվճարումների խնդիրը։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարարը դեռևս նախորդ շաբաթ հանձնարարություն էր ստացել այս շաբաթվա ընթացքում լուծել 200 աշխատավարձի վճարումը բանվորներին, իսկ մինչև դեկտեմբերի 15-ը վճարել ամբողջ պարտքը ու որոշում կայացնել կին կոմբինատի հետագա ճակատագրի մասին։ Վստահ եմ, որ արդեն այս շաբաթվա վերջին 200 աշխատավարձը մարդիկ ստացած կլինեն, և մինչև դեկտեմբերի 15-ը ինչպես աշխատավարձի խնդիրը կլուծվի, այնպես էլ գործարանի հետագա ճակատագրի մասին։ Նախագահ Սերժ Սարգսյանը կարևորեց մարզի տնտեսության ավանդական ճյուղերին զուգահեռ նաև գիտատար և առաջատար մտքի հետ կապված ոլորտների զարգացումը։ Այդ առումով 2016 թվականը նշանակալի կդառնա լոռու, մասնավորապես Վանաձորի համար։ Այդ տեխնոլոգիական կենտրոնը մենք շահագործման ենք հանձնելու հաջորդ տարի, ցանկանայի տեսնել, թե հիմա որ փուլում ենք գտնվում, որովհետև դրա հետ զուգահեռ մենք պետք է լուծենք նաև Վանաձորում Երևանի Թումո կենտրոնի մասնաճյուղի գործունեության խնդիրը։ Բոլոր պարագաները մենք 16 թվականին ունենալու ենք նաև Թումո կենտրոնի մասնաճյուղ Վանաձորում,
ուղղակի պետք է հասկանանք, թե ոնց ենք անելու տեխնոլոգիական են կենտրոնում ենք անելու, անելու ենք դա մեկ այլ շինության բազայի վրա, բայց արդեն բարերարի հետ ես խոսել եմ, կամ մարդիկ, ովքեր այդ ծախսերը իրենց վրա են վերցնելու եւ Վանաձորի, ոչ միայն Վանաձորի, այլ Լոռու եւ երեխաները հնարավորություն են ունենալու փորձարկել իրենց ունակությունները նաեւ այդ ոլորտում։ Տեղեկացնեմ, որ արդեն այս պայմանավորվածությունը ցերկ վերել եւ մոտակա երկու շաբաթների ընթացքում մենք կասենք ձեզ, կտեղեկացնենք։ Վերջին երկու տարիների ընթացքում լուրջ աճ է գրանցվել նաեւ գյուղատնտեսության ոլորտում։ Դեպի դերևս ընթացքի մեջ են վիճակագրական ցուցանիշների ամփոփումը, այնուամենայնիվ ակնհայտ է, որ այստեղ ևս դրական զարգացումներ կան։ Էականորեն ավելացել է մշակվող վարելահողերի քանակը։ Միայն 2015 թվականին նախորդ տարվա ցուցանիշը գերազանցվել է 3000 հեկտարով։ Ավելացել է անասնագլխականը, արձանագրվել է հացահատիկի ու կարտոֆիլի բերքի աճ։ Հանդիպմանը քնարկվեց նաև մարզում իրականացվող ճանապարհաշինական ծրագրերը։ Ավարտական փուլում է Յաղդան Սանային Կայարան Հանրապետական Նշանակության Մայրուղու շինարարությունը։ 28 կիլոմետր երկարությամբ ճանապարհի վերակառուցման համար ներդրվել է 3.5 միլիարդ դրամ։ Ծրագրի իրականացումից հետո մարզի շուրջ 1 տասնյակ համայնքներ բարեկարգ ճանապարհով կկապվեն Ստեփանավանի, Վանաձորի և Ալավերդու հետ։ Ինչ վերաբերվում է շինարարությանը, ապա իրոք շնորհիվ ձեզ ուզում եմ շնորհակալությունը հայտնել, հատկապես Ստեփանավան Ագարակ Օձուն ճանապարհահատվածի համար, որովհետև այդ ճանապարհահատվածը մեզ համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհահատված էր։ Հաստատվել է նաև Վանաձոր Բագրատաշեն միջպետական մայրուղու վերակառուցման անհրաժեշտ վարկային ծրագիրը, որը կմեկնարկի 2016 թվականին եւ կտևի 2 տարի։ Այդ ճանապարհաշինարարությունը չի կարող նպատակ դնել։ Մենք ճանապարհաշինարարությունը այնտեղ թափ ենք հաղորդում մարզում, որպեսզի կարողանանք զարգացնել գյուղատնտեսությունը, արդյունաբերությունը և տուրիզմը։ Նախագահը խիստ կարևորել է նաև սոցիալական ոլորտի զարգացումը։ Այդ առումով ամենախոշոր ծրագիրը Վանաձորի բժշկական կենտրոնի շինարարությունն է, որի ծննդաբերական բաժանմունքի շինարարությունն ու կահավորումն ամբողջությամբ ֆինանսավորվում է Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից։ Մենք անդրադարձանք տնտեսության գրեթե բոլոր ոլորտներին Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից եղավ հանձնարարականներ ոլորտային, կոնկրետ գյուղատնտեսության առնչվող հարցեր քննարկվեցին և կոնկրետ հանձնարարականներ արդյունաբերության մասով, կրթության մասով, հատուկ տեխնոպարկի վերաբերվող, որովհետև այսօր մարզում լուրջ ծրագրեր են իրականացվում այդ մասով, նաև տուրիզմի հետագա զարգացման մասով եղավ կոնկրետ հանձնարարականներ, և ինձ թվում է առաջիկայում այդ կոնկրետ հանձնարարականները կյանքի կոչելու դեպքում մարզի տնտեսության շրջանակներում լուրջ հաջողություններ կարձանագրվել։ Լոռու մարզպետին և էկոնոմիկայի նախարարին հանձնարարվել է քննարկել մարզի փոքր ու միջին ձեռնարկություններին արտոնյալ պայմաններով դրամական փոխառությունների տրամադրման հնարավորությունները, դրանց կարողությունների մեծացման և նոր աշխատատեղերի ստեղծման նպատակով առաջարկներ մշակել այդ նպատակով առաջիկայում ստեղծվելիք Լոռու զարգացման հիմնադրամին ներկայացնելու համար։ Նախագահը հանձնարարել է մարզի կրթական, մշակութային, մարզական օբյեկտների հիմնանորոգման, առանձին խոցելի համայնքների ենթակառուցվածքների զարգացման նպատակով իրականացնել զեկույցի ընթացքում ներկայացված ծրագրերի նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման և շինարարական աշխատանքները, հետագայում առաջնահերթություն տալով համայնքների կողմից ներկայացված կրթական հաստատությունների և նախակրթարանների հրատապ նորոգման ծրագրերին։ Բնական աղետներից գյուղատնտեսական մշակաբույսերի ցանկատարածությունների պահպանության մեխանիզմների շարունակական բարելավման նպատակով տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարին հանձնարարվել է միջոցներ ձեռնարկել մարզում հակակարգտային համակարգերի ցանցն ընդլայնելու և կառավարման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Հանձնարարվել է անհրաժեշտ ֆինանսական միջոցների վերաբերյալ առաջարկներ ներկայացնել կառավարություն։ Գյուղատնտեսության նախարարին հանձնարարվել է Լոռու մարզի առանձին տարածաշրջաններում կաթի և պտուղ բանջարեղենի վերամշակումը և մթերման ծավալների ավելացումն ապահովելու նպատակով համատեղ քննարկել Լոռու մարզում կաթի վերամշակման, ինչպես նաև սառնանային տնտեսությունների ստեղծման ու գործող արտադրությունների վերազինման ծրագրերին համակողմանի աջակցելու հնարավորությունը։ Նաև էկոնոմիկայի նախարարի հետ համատեղ քննարկել վերոնշյալ ծրագրերի ֆինանսական ուժանդակության կոնկրետ գործիքների կիրառման հնարավորությունները։ Քաղաքաշինության նախարարին հանձնարարվել է համապատասխան միջոցներ ձեռնարկել Վանաձոր և Սպիտակ քաղաքներում պետական աջակցությամբ իրականացվող բնակապահովման ծրագրի ավարտական փուլի շահառու հանդիսացող ընտանիքների խնդիրը ֆինանսական ուժանդակության հատկացման մինչև տարեվերջ լուծելու ուղղությամբ, իսկ գյուղական բնակավայրերում 2016 թվականի ընթացքում լուծելու վերաբերյալ։
հանձնարարվել էկոնոմիկայի և մշակույթի նախարարներին ուսումնասիրել և կառավարություն համապատասխան առաջարկություններ ներկայացնել մարզի զբոսաշրջային ներուժի զարգացման վերաբերյալ, հաշվի առնելով մարզի պատմամշակութային արժեքների հիմնական երթուղիներն ու հարուստ բնաշխարը։ Հրաչյա Պապինյան, մարզպետարանի ժամ։ Երկրի նախագահի մոտ կայացած խորհրդակցության ժամանակ տարբեր խնդիրների հետ խոսվել է նաև մարզում թեթև արդյունաբերության զարգացման մասին։ Գիտական առաջավոր մտքի հետ կապված նախաձեռնությունների խնդիրը կկարողանա լավագույնս լուծվել Վանաձորում նոր կենտրոնի կառուցմամբ։ Նախագահի հանձնարարականով շինաշխատանքներին տեղում ծանոթացավ մարզի ղեկավարը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի աշխատանքը բնականոն հունով շարունակվում է կենտրոնը մրցույթներ է հայտարարում վեր հանում հաղթողներին։ Մարզից 3 կազմակերպություն մրցույթում արդեն հաղթող է ճանաչվել։ Կենտրոնն այսօր ունի 14 աշխատակից։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում ուսուցումը կազմակերպվում է անվճար, պատրաստում են մասնագետներ։ Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոնում նախատեսվում է, որ 2016 թվականին 100 քաղաքացի ապահովված կլինի աշխատանքով, իսկ առաջիկա 3 տարիներում 500-ից 600 մարդ ևս աշխատանք կունենա։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի առաքելությունն է Վանաձորը դարձնել տեղեկատվական տեխնոլոգիաների և բարձրատեխնոլոգիաների տարածաշրջանային կենտրոն։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի շինհրապարակում բուրըն աշխատանքային երուսդերը։ Շինարարությունը սկսվել է այս տարվա օգոստոսին, նախատեսվում է ավարտել հաջորդ տարվա մայիսին։ Ծրագրի նախագծային արժեքը կազմում է 3 միլիոն 800 հազար դոլար։ Ծրագիրը նախատեսում է 20 տարի ժամանակով ավարտից հետո հանձնել Հայաստանի ինկուբատոր հիմնադրամին։ Թմուտ մանկավարժների ու մեդիա մասնագետների կողմից, ինչպես նաև իրենց տրամադրության տակ ունենալով վերջին թվային գործիքները, ուսանողները կիրականացնեն իրենց անհատական ուսումնական պլանը Թումո աշխարհի միջոցով, հատուկ մշակված ուսումնական հարթակ, որը պատրաստում է նրանց գործնական աշխատանքների համար։ Մասնագիտացված դասընթացները, դասախոսություններն ու միջոցառումները ուսանողներին հնարավորություն կտան կիրառել իրենց գիտելիքներն ու հմտությունները նաև գործնականում։ Թումոյի 4 հիմնական ոլորտներն են անիմացիան, խաղերի ստեղծումը, կայքերի մշակումն ու ֆիլմերի ստեղծումը։ Կրթական ոլորտների հետ մեկտեղ ուսանողները նաև կծանոթանան 21-րդ դարի զանազան հմտությունների, ինչպես նաև 3D մոդելավորումը, երաժշտությունը, ռոբոտաշինությունը, լուսանկարչությունը ևս այստեղ կկիրառվի։ Մի խոսքով, գլխավոր տեղեկատվական տեխնոլոգիական նորությունը Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոնում կգործի նաև Երևանի Թումո կենտրոնի սպասված մասնաճյուղը։ Մարզի ղեկավարը փոխանցում է նախագահի խոստումը. Արդեն պայմանավորվածություն է ձեռք բերվել և շուտով լորու զարգացման հիմնադրամ կստեղծվի, որի խնդիրն է լինելու է հենց այդ հարաբերական առավելություն ունեցող ճյուղերի զարգացումը լորու մարզում։ Բայց միայն Թումո կենտրոնով մենք չենք բավարարվի, որովհետև գիտեք, մարզում իրականացվում է ևս մի շատ կարևոր ծրագիր, ՔՈԱՖ մանուկներ հիմնադրամի կազմակերպության հետ և այս պահի դրությամբ դսեղ տանող ճանապարհի վրա դեպետի խաչմերուկում մի հրաշք ուսումնական կենտրոն է կառուցվում, Smart կենտրոն, համոզված եմ, որ առաջիկա մի քանի տարիներին այն, ինչ պահանջում է 21-րդ դարը, տեղեկատվական տեխնոլոգիաներին էլ ավելի մեծ ուշադրություն դարձնել և բնականաբար նախագահի բոլոր հանձնարարականները կատարելուց հետո ինձ թվում է, որ մեր մարզը այդ ոլորտում լուրջ առաջընթաց կգրանցի։ Այսպիսով Վանաձորը ևս կունենա հագեցած ու հզոր տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոն, որի կազմում կլինի նաև Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը, իսկ ահա շինհրապարակը արդեն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մարզային կառույց շահագործման կհանձնվի 2016-ի մայիսին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, մարզպետարանի ժամ։ 2011 թվականից սկսած Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հոկտեմբերի 3-րդ կիրակին Հայաստանում նշվում է որպես գյուղատնտեսության աշխատողի օր։ Այս տարի ևս կայացավ Armprod Expo գյուղատնտեսական ցուցահանդեսը, որին մասնակցեց նաև Լոռու մարզը։ Հայաստանի և Արցախի ագրոպարենային ոլորտը ներկայացնող ցուցահանդեսի տաղավարներում արտադրատեսականում գործունեության առկա խնդիրներին ունթացիկ և հեռանկարային ծրագրերին ծանոթացավ նաև կառավարության ղեկավարը։ Armprod Expo-ի ցուցահանդեսային համալիրի բակում բացօթյա առանձին տաղավարներով ցուցահանդեսին հավուր պատշաճի ներկայացավ նաև Լոռու մարզը՝ լոռվա աշխարհի բերք ու բարիքով։ Երևնու կոնի մեղրնա։ Մեղր չի, ինքը արհեստական բան է, արհեստական հոշարակ, այո, բայց շատ բուժիչ շնչարական ուղիների անգամ թոքախտին օգնում է մրսածության համար, իսկապես էֆեկտիվ բան է, որը մենք արտադրում ենք բարձր տեխնոլոգիաներ կիրառելով։ Մարզում գյուղատնտեսական ոլորտի հաջողությունները նկատելի են, չնայած տարին դեռ ավարտված չէ, ցուցանիշներն էլ ամբողջական չեն։
Սա նաև պետական աջակցությունների շնորհիվ է, ասում է Մարսպետը։ Որը արդեն տարիներ շարունակ մեր գյուղատնտեսության ոլորտում իրականացվում է և հող օգտագործողներին հատկապես պետության կողմից տրվում են որոշակի աջակցություններ։ Այս առումով պետք է ասեմ, որ նախորդ տարվա այդ հարմատության մեջ եթե դնենք, ապա յուրաքանչյուր բոլորից 3000 հեկտարով ցանկատարածությունները ավելացել են, ճիշտ է, ամբողջ տարվա բերքահավաքը մենք չենք ավարտել այս պահին, չենք կարող տարին ամփոփել, համենայն դեպս նախնական բերքահավաքի արդյունքները ցույց են տալիս, որ մենք նախորդ տարվա բոլոր ցուցանիշները գերազանցել ենք։ Մարզի ներկայացուցիչները Մարսպետի գլխավորությամբ մասնակցեցին նաև հայագրոֆորումի համաժողովին, մեծապես կարևորվում է գյուղատնտեսության դերը մեր երկրի տնտեսության կենսագործունեության, գյուղական համայնքների պահպանման և զարգացման նախկացության հաղթահարման և, որ ամենակարևորն է, երկրի պարենային անվտանգության ապահովման գործում։ Գյուղատնտեսության համախառն արտադրանքի ավելի քան 97% ապահովում են ընտանեկան գյուղատնտեսական տնտեսությունները և այն ըստ կառավարության ղեկավարի համարվում է գերակա ոլորտ։ Այսօր գյուղատնտեսությունը հանդիսանում է մեր հանրապետության տնտեսության առաջատար ճյուղերից մեկը։ 2015 թվականի առաջին 8 ամիսների արդյունքներով Հայաստանի հանրապետության տնտեսության մեջ այն արձանագրել է աճի ամենաբարձր տեմպերը։ Գլխավոր լուրը հնչեց հենց ֆորումին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 7 միլիարդ դրամ է հատկացրել կենտրոնական բանկին գյուղատնտեսական վարկերը սուբսիդավորելու նպատակով։ 14%-անոց վարկը հող օգտագործողներին այսուհետ հասնելու է 8%-ով, 6%-ը սուբսիդավորում է պետությունը։ Ագրոֆորումն ամփոփվեց մրցանակաբաշխությամբ գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի և բեղնավոր աշխատանքի համար։ Հայաստանի Հանրապետության գյուղնախարարության գյուղատնտեսական նվաճումների համար ոսկե մեդալով պարգևատրվեց Լոռու մարզի Փամբակ համայնքի ներկայացուցիչ Արտաշես Սարոյանը։ Գյուղնախարարի պատվոգրին արժանացան նաև Կարմիր աղեգի համայնքի ներկայացուցիչ Վաչագն Հովանիսյանը և Ռոսֆրուտ ընկերությունը։ Մեղվաբույծների միության ոսկե մեդալն էլ հասավ Լորի, պարգևատրվեց Սալանջ համայնքի մեղվաբույծ Ռազմիկ Զաքարյանը։ Անահիտ Կապետյան, Ժան Գալստյան, Մարսպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության կառավարության թիվ 766 որոշման համաձայն Լոռու մարզպետարանին 6-րդ հրատապ ծրագրի իրականացման նպատակով հատկացվել է 485 միլիոն դրամ։ Ծրագիրը մարզում մեկնարկել է օգոստոսի 28-ից և ինչպես նախորդ տարիներին նախատեսվում է քաղաքաշինական մեծ ու փոքր ծրագրերի իրագործում մարզի քաղաքային ու գյուղական համայնքներում։ Նախորդ տարիների համեմատությամբ այս տարվա համար հատկացված գումարը մեծ չէ, սակայն մարզի բազմաթիվ համայնքներում սպասում են հատկացումների, իսկ միջոցներն այս անգամ էլ ուղղվել են մեծ ու փոքր խնդիրների լուծմանը։ Հիմնախնդիրները շատ են, ստացված գումարը այս տարի այդքան էլ մեծ չափերի չի հասնում և մենք պետք է փորձենք կապիտալ շինարարական աշխատանքներ իրականացնել կոնկրետ այն համայնքներում, որտեղ շատ ավելի հրատապ է այդ ծրագիրը և ուղղությունը գրեթե նույնն է, տարբեր համայնքներում տարբեր ծրագրեր ենք իրականացնում, սկսած ջրագծերից, ոռոգման ջրերից, հակակարկտային կայաններից, համայնքային կենտրոններից, մանկապարտեզներ, դպրոցներ, ճանապարհաշինարարություն, մի խոսքով բոլոր այն կարևոր ուղղությունները, որոնք կարևոր են տվյալ համայնքի համար, մեր ուշադրության կենտրոնում են։ Նախատեսված բոլոր օբյեկտներում շինարական աշխատանքները սկսված են։ Մենք ունենք բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգում 5 համայնքներում, մոտորապես 13 շենք 130 միլիոն, Դավանաձոր, Տաշիր, Ստեփանավան, Ալավերդի և Ակնաձոր։ 6-րդ հրատապով նախատեսված է նախադպրոցական 3 հաստատությունների վերանորոգում։ Այս նպատակի համար ներդրվելու է շուրջ 65 միլիոն դրամ։ Այդ թվում Լեռնապատ համայնքում կառուցվում է նոր մանկապարտեզ, որի արժեքը կազմում է 43 միլիոն դրամ։ Մարզի 7 համայնքներում իրականացվում է համայնքային կենտրոնների վերանորոգում։ 1 համայնքում նորից զրուական, նորից կառուցման նոր համայնքային կենտրոն, դա Սպիտակի տարածաշրջանի Լեռնածք համայնքն է, 40 միլիոն դրամ արժեքությամբ։ Այս անգամ ունենք փողոցների 3 լուսավորություն 3 համայնքներում, ուրեմն Մաղարծ, Շնուխ և Գյարգյար համայնքում։ Հրատապ 6-րդ ծրագրում ընդգրվել է նաև մշակութային ու մարզական հաստատություններ։ Հրատապ ծրագրով ներդրումներ սպասվում է նաև մի քանի համայնքների ջրամատակարարման և ոռոգման ցանցի անցկացման նպատակով։ Իֆադի ծրագրով ուրեմն խմելու ճրագից և ոռոգման ցանցերը կառուցվում, ուրեմն Մեծ Այրում, Շնուխ և Ճոճկան համայնքներում։ Հրատապ ծրագրերից բացի դպրոցների միջոցների հաշվին մարզի 15 դպրոցներում սկսված են վերանորոգման աշխատանքներ։ Հիշեցնենք, որ սա Լոռու մարզպետի հանձնարարական է և տարվա ընթացքում տնտեսված միջոցներն ուղղվում են վերանորոգումների նպատակով։ Դպրոցի հատկապես անհանգույցներին և խոհանոցներին մենք չափից ավել ուշադրության կենտրոնում ենք պահում։
Եվ սա մի լավ օրինակ է նաև մնացած կրթօջախների համար, որ տնտեսված միջոցները նպատակային օգտագործվի։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետի խոսքով հրատապ ու այս ծրագրերով իրականացվող շինարական աշխատանքները նախատեսվում է ավարտել ժամանակին, որպեսզի եղանակային պայմանների պատճառով բացառվեն խնդիրները։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Հոգեկան առողջության առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական տարածաշրջանային գրասենյակի խորհրդատուն և հայկական հոգեբուժական ասոցիացիայի նախագահը եղել են Սպիտակում։ Այստեղ ընթացքի մեջ է հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց խնամքի և սոցիալական սպասարկման կենտրոնի շինարարական աշխատանքները։ Կենտրոնի ստեղծումը նախատեսված է Հայաստանի Հանրապետության կառավարությամբ հաստատված ալտերնատիվ խնամքի ծառայությունների որոշմամբ, ինչպես նաև 2014-2019 թվականների հոգեկան առողջության ծառայությունների բարելավման ռազմավարություններով։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության անմիջական վերահսկողությամբ և բաց հասարակություն հիմնադրամի աջակցությամբ։ Կենտրոնը լինելու է պիլոտային, որտեղ համայնքում խնամքի ծառայություններ են ստանալու այն քաղաքացիները, ովքեր ունեն հոգեկան առողջության խնդիրներ, սակայն անհրաժեշտություն չունեն բուժման և հաստատություններում լինելու, սակայն նրանց սոցիալական կապերի խզվածության կամ այլ պատճառներով հնարավոր չի ընտանիքում ապրել։ Նման մոդելները վաղուց արդեն կիրառվում են շատ երկրներում, որոնց նպատակն է քաղաքացիներին, ովքեր ունեն այս կամ այն հոգեկան խանգարումը, պահել համայնքում, ներգրավել, այսինքն ինչը օգնում է և նրանց առողջացմանը, և նրանց վերականգնման, ինչպես նաև հասարակության մեջ ինտեգրման և սեփական պիտանիության զգացողությանը։ Նման նախաձեռնությունը կարևոր է նրանով, որ կխոսի այն մասին, որ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդիկ նույնպես կարող են ապրել համանման վայրերում, շփվելով բոլորի հետ, բոլորի նման, կոտրելով նաև գոյություն ունեցող մի շարք կարծրատիպեր։ Այն նաև ճիշտ համագործակցության լավ օրինակ է, իր խոսքում նշեց առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական տարածաշրջանային գրասենյակի խորհրդատուն։ Փորձը ցույց է տալիս, որ այն մարդիկ, ովքեր հիվանդանոցից տեղափոխվում են համանման կենտրոններ, սովորաբար շատ ավելի լավ են իրենց զգում և շուտ են ապաքինվում։ Նախաձեռնությունը իսկապես գովելի է։ Ճահարուները պետք է լինեն 16 ճահարուներ, անձնակազմը պետք է լինի շուրջ 11 մարդ, աշխատող 11-12 մարդ, լինելու են 3 մասնագետներ, 8-7 սպասարկող անձնակազմ, շահառուները լինելու են հոգեկան առողջություն խնդիրներ ունեցող այն քաղաքացիները, որոնք շրջապատի համար վտանգ չեն ներկայացնում։ Ծրագիրը շարունակական է և բարեհաջող ընթացքի դեպքում կարող է արմատավորվել նաև մարզի այլ տարածաշրջաններում։ Անետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, մարզպետանի ժամ։ Հայ ընտանիքի դերակատարությունը բանակաշինության գործում արժևորելու, զինվորին գնահատելու ուսատարելու նպատակով հոկտեմբերի 21-ին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կազմակերպվել էր մի նոր հանդիպում։ Լոռու մարզից թիվ 4 բանակային կորպուսում ժամկետային զինծառայություն անցնող լավագույն զինվորները հանդիպեցին իրենց ծնողների հետ և մասնակից դարձան տոնական միջոցառման։ Լոռեցի զինծառայողներին իշ խոսքով ոգևորեց նրանց աննկուն ծառայություն և բարի վերադարձ մաղթեց լոռու մարզպետ Արթուր Նոլբանդյանը։ Նա զինծառայողների ծնողների և իր անունի երախտագիտություն հայտնեց պաշտպանության նախարարությանը նմանատիպ միջոցառումները նախաձեռնելու համար, այն համարելով հայրենի զինվորին արժանի գնահատանքի, ժողովրդի սիրո, հոգատար վերաբերմունքի վկայություն։ Թիվ 4 բանակային կորպուսի հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Մակարյանը երախտագիտություն հայտնեց զինվորներին բարեխիղճ ծառայության և ծնողներին հայրենասեր զավակներ դաստիարակելու համար։ Նա շնորհակալագրեր հանձնեց լավագույն զինծառայողների ծնողներին, զինվորներին, խրախուսելով նաև կարճատև արձակուրդով։ Բանակ հասարակություն կապի զարգացման և արդյունավետ գործունեության համար շնորհակալագրով պարգևատրվեց լոռու մարզպետ Արթուր Նոլբանդյանը։ Սա հայրենիքի պաշտպանների և ժողովրդի միջև հաստատված սիրո, հոգատարության, հպարտության, միասնականության դրսևորման հաստատումն է։ Սա հայրերի և որդիների, հրամանատարների և զինվորների, մեր ողջ հանրության ճշմարիտ հայրենասիրության ինքնաբուխ արտահայտման առիթ է։ Եթե այս պահին այս ամենի ներկան լիներ մեր սպարապետ Վազգեն Սարգսյանը, կասեր, որ մեր հազարամյա պատմության մեջ մենք չենք կորցրել հավատի ու խանդավառության մեր պաշարները։ Վանաձորում մեկնարկեց նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդների հանրապետական ռազմամարզական խաղերը։ Նպատակը հայրենիքի պաշտպանությանը պատրաստ և Հայաստանի Հանրապետության ազգային բանակում ծառայելու համար ֆիզիկապես կոպված երիտասարդների դաստիարակումն է առողջ ապրելակերպի ամրապնդումը։
Այս տարի մրցույթը նվիրված է հայրենական մեծ պատերազմում տարածաղ թանակին, մասնակցում էին մարզի 5 քաղաքների երկուական թիմեր։ Նմանկերպ մենք մեր հզոր բանակի շարքերը համադրում ենք ֆիզիկապես կոպված եւ գիտակից երիտասարդներով, ասում է Լոռու մարզպետանի մշակույթի եւ սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Այս միջոցառումը մոնիտորինգ է դպրոցում իրենց ստացած գիտելիքների ռազմակերպություն առարկայից եւ իհարկե մենք սրանով երիտասարդների շրջանում սերմանում ենք առողջ ապրելակերպի արմատավորման հարցը, խնդիրը եւ իհարկե մենք ունենում ենք ֆիզիկապես կոպված երիտասարդներ վաղը Հայաստանի Հանրապետության հայոց բանակում ծառայելու։ Իսկ հա ռազմամարզական խաղերի ծրագրում ներառված մարզաձևերն էին Նռնակինը տուն, փոխանցումավազք, ձգումներ պտտաձողից, կրոսավազք, հրաձգություն, ինքնաձիգի քանդում, հավաքում։ Այս տիպի բոլոր միջոցառումները, որ մենք անցենք արտում եւ Վանաձոր քաղաքում եւ մարզում, նպատակ ունեն բարելավել երիտասարդության ռազմահինասիրական դասակցության աշխատանքները եւ սպորտի ռազմակերպարական ձևերի զարգացումը։ Եկել ենք հաղթելու, աշխատում ենք հաղթենք։ Միշտ այսպիսի մրցումներին մասնակցում ենք, միշտ լավ արդյունքներ ներկայացնում ենք։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը ռազմամարզական խաղերի նախապատրաստման և անցկացման աշխատանքները համակարգում։ Իսկ խաղի արդյունքում հաղթած Վանաձորի 13-րդ ավագ դպրոցը կմասնակցի նոյեմբերի 2-ից 5-ը Վազգեն Սարգսյանի ռազմամարզական ուսումնարանում կանալիք հանրապետական եզրափակիչ փուլին։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մարզպետանի ժամ։ Ավանդական շնողի օրտոնակատարությունը գյուղում համախմբել էր Հանրապետության տարբեր բնակավայրերում ապրող շնողնեցիներին։ Երկար տարիների ընդմիջումից հետո գյուղում վերականգնել են շնողի օր ավանդական տոնակատարությունը։ Խորթային տարիներին այն եղել է շնողնեցիների սիրելի տոնը, որը 90-ական թվականների դժվարին տարիներին մոռացության էր մատնվել։ Հիմա շնողնեցիները որոշել են կրկին համախմբվել և իրենց նպաստը բերել գյուղի զարգացմանն ու շենացմանը։ Շնողի օրտոնակատարության մեկնարկը տրվեց Սեպու արքեպիսկոպոս Չուջանի օրհնությամբ։ Գյուղի եկեղեցու մոնվառելուց և աղոթելուց հետո շնողցիներն ու հյուրերը շարժվեցին դեպի գյուղի հրապարակ, որտեղ արդեն տոնական տրամադրություն էր տիրում։ Դեռևս անցյալ տարի 60-ական թվականներին Երևանաբնակ շնողցի Ռուբեն Մելիքսեցյանի նախաձեռնությամբ մեջուկով նշվել է այդ օրը։ Վերջին տարիներին, սակայն, ավանդույթը խախտվել էր։ Գյուղի ավականու որոշմամբ տոնը նշելու ավանդույթը կրկին վերականգնվել է 3 տարի առաջ։ Այս տարի կրկնակի տոն է, քանի որ նշվում է նաև շնողի միջնակարգ դպրոց ծի 110-ամյակը։ Ու այդ առումով շնողի օրը այս տարի այս անգամ շատ ավելի շուկով փորձեցինք նշել, որովհետև դպրոցի հիմնադրումը դա լուրջ իրադարձուն է մեր գյուղի կանքում եւ ոչ միայն մեր, այս տարածաշրջանի ամենահին կրթօջախն է։ Ուզում եմ բոլորին շնորհավորել, բոլոր շնորհսիրերին, Երևանբնակ, Ռուսաստանի ժողովրդին, բոլորին, ովքեր որ այստեղ են, նրանց, ովքեր որ հեռվում են, բոլորին, թող իրենք կարոտեն գյուղը ու հաճախակի մեզ հյուր գան, նման լավ առիթների հետ կապված։ Շնողի օրտոնակատարությունն ի շուրջն է համախմբել ոչ միայն գյուղում բնակվող շնողցիներին, այլև նրանից դուրս։ Տոնակատարության շրջանակներում 6 շնողցիներ գյուղապետի կողմից պարգևատրվեցին պատվավոր շնողեցու կոչմամբ։ Դպրոցի 110-ամյակի կապակցությամբ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից պարգևատրվեցին նաև դպրոցի 5 ուսուցիչներ։ 110 տարիների ընթացքում հազարավոր շրջանավարտներ է տվել շնողը և մեր երկրին բազմաթիվ պիտանի մարդիկ։ Ես համոզված եմ, որ այդ առաքելությունը դպրոցը նույն ոգևորվածության նույն տեմպով կշարունակի։ Տոնակատարության գեղարվեստական ծրագրին մասնակցեցին շնողի միջնակարգ դպրոցի մանկապարտեզի և արվեստի դպրոցի սաները։ Տոնական օրը թեղուտ ընկերության հովանավորությամբ ավարտվեց տոնական հյուրասիրությամբ։ Իդեպ թեղուտ ընկերությունը նաև նվեր էր պատրաստել արվեստի դպրոցի համար, որը հանձնվեց հանդիսույթի ընթացքում։ Մերի Կոլոլյան, Էմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Հույս Հայաստանի համար Հայ-ավետարանչական ընկերակցության և Ֆրանսիա-Հայ բժշկության միության կողմից Սպիտակ քաղաքում բացվեց մանկական բժշկական բարեգործական կենտրոն։ Ֆրանսիա-Հայ բարեկամներին երեխաները ֆրանսերենով էլ ողջունում են, խոստանում են, որ իրենց գիտելիքներով էլ ավելի են ամրապնդելու Ֆրանսիայի և Հայաստանի միջև բարեկամությունը։ Հույս Հայաստանի բարեգործական ծրագրերն իրականացնում է արդեն 21 տարի։
Կազմակերպության պատասխանատու Ժիլբեր Լեոնյանը ասում է, որ երբեք չի մոռանում այն ներքին ցնցումը, որ ապրել է երկրաշարժի ժամանակ։ Ասում է, որ հենց այդ ժամանակ էլ ավելի ու ավելի է կապվել հայրենիքին։ Հայ փոքրիկներին օգնելու միտքը մշտապես կա ու երբեք չի լքում։ Հենց այդ ցանկությամբ էլ Հույս Հայաստանը կառուցեց Դանիել Սահակյանի անվան երկրորդ դպրոցը, հետո նաև մանկական ատամնաբուժարան, մարզադպրոց, ֆրանսայնի թեքումով դպրոց և շատ այլ բարեգործական ծրագրեր, որոնք ինչպես բարերարներ են խոստանում, շարունակական են լինելու։ Նույնատիպ կաբինետ կբացվի նաև Արևաշողում, նայել է այնտեղ գործում նույն սկզբունքներով և նույն հիմունքներով, նույնպես տարած կտրված է անվճար, մնացած սարքավորումները, աշխատանքի համար անհրաժեշտ պարագաները բոլորը ապահովում են այս երկու կազմակերպությունը։ Երեխաները այստեղ կարող են ստանալ բժշկական օգնություն։ Անհրաժեշտության դեպքում նաև դեղորայք կենտրոնը ունի նաև բոլոր չափանիշներով հագեցած մանկական ատամնաբուժարան։ Ոչ մի երեխա անկախ ընտանիքի սոցիալական վիճակից երբեք չպետք է իրեն միայնակ ու լքված զգա։ Գլխավորը պետք է առողջ լինի։ Երեխան գրնակոլ, հոս, գպուժվի, դեղորայք կստանա և անվճար։ Դե մենք գսկան, թե պետք է ոման, որ անաբահով են, բեջի, որ լկված զսկան։ Եվ պետք է ասպիսի ուջախներ լան, լա բժշկական, լա նշագույթային, լա մանգական, որ մանուգը զսկա, թե ինք արժեք ունի։ Համագործակցությունը հոգում է ոչ միայն երեխաների առողջության խնդիրը, նաև սոցիալական խնդիրը լուծում։ Հիմա Յումաֆը նաև տարեկան գրեթե 30,000 եվրոյի սահմաններում վճարում է աշխատակիցների աշխատավարձը և բացի դրանից, իսկ Հույս Հայաստանին կազմակերպությունը վճարում է սպասարկող անձնակազմին։ Ֆրանսիա-Հայ բարեկամների հաջորդ կանգառը, ինչպես իրենք են ասում, առաջին կապող օղակում է երկրորդ դպրոցում։ Այստեղ էլ դպրոցի 320 աշակերտ նրանց դիմավորում է հատուկ պատրաստվածությամբ՝ աղ ու հացով։ Հույս Հայաստանին բարեգործական կազմակերպությունը կառուցել է դպրոցի մարզադահլիճը, այսօր արդեն մարզահրապարակի կարմիր ժապավենն է կտրվում։ Դպրոցի տնօրենն էլ կրթօջախի զարգացման գործում զգալի ավանդի համար շնորհակալագրով է պարգևատրում վերապատվելի Ժիլբեր Լեոնյանին։ Օրը սպիտակում տոնական տրամադրությամբ է ավարտվում։ Հյուրերն էլ մեկնելուց առաջ խոստանում են, որ միշտ սպիտակի հետ են լինելու։ Հնայտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը, հերթահամայնքային նորություններին։ Շինարարական մեծ ու փոքր ծրագրեր մարզի քաղաքային ու գյուղական համայնքներում, մարզում ընթացքի մեջ է 6-րդ հրատապ ծրագիրը։ Լեռնանցքում օրինակ այդ միջոցներով կկառուցվի գյուղի վարչական շենքը։ Թումանյանի գործազրկության խնդիրը, քաղաքում ավելի շատ տարեցներ են ապրում։ Ալավերդյուն վերսկսվել են փողոցների վերականգնման աշխատանքները։ Լեռնապատում շահագործման հանձնվեց առողջության կենտրոնի նորակառույց շենքը։ Եվ տուկտուկ էլեկտրական ավտոմեքենան լոռու ճանապարհներին է։ Գյուտարարներից մեկը ֆրանսիաբնակ լորեցի Կարեն Կուլակյանն է։ Լոռու մարզի Թումանյան քաղաքը գործազրկության պատճառով գնալով դատարկվում է եկամտի միակ աղբյուր թումանյանցիներից շատերի համար, բանջարաբոստանային կուլտուրաների մշակությունն է, անասնապահությունն ու մեղվապահությունը։ Քաղաքում ավելի շատ տարեցներն են ապրում։ Մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանի անունը կրող համայնքում խորհրդային տարիներին երկու խոշոր արտադրական ձեռնարկություն էր աշխատում՝ հրակայուն նախյուսի գործարանն ու կարի ֆաբրիկան։ Այն ժամանակ Թումանյանն ավան էր, մարդիկ բարձր աշխատավարձ էին ստանում ու հիանալի ապրում, վերհիշում են թումանյանցիները։ Հիմա երկու ձեռնարկություններն էլ չեն աշխատում, իսկ թումանյանցիները գոյատևելու համար հեռանում են հայրենի քաղաքից։ Քաղաքապետ Լևոն Զավարյանը համայնքի գերակախնդիր աշխատատեղերի ստեղծումն է համարում, մնացածներն ըստ նրա լուծված կարելի է համարել։ Խմելու ջուրն այստեղ մշտական է, լուսավորություն կա, հիմնական փողոցներն ասֆալտապատ են, թեև որոշակի նորոգման կարիք ունեն։ Բարձրահարկ շենքերի գրեթե բոլոր տանիքները ևս վերանորոգված են, արվեստի դպրոցը, մշակույթի տունն ու մանկապարտեզը ևս։ Քաղաքը գեղեցիկ է, մարդիկ բարի, եթե աշխատատեղը լինի, հիանալի կլինի, ասում է նա։ Քաղաքապետանում քաղաքացիների ընդունելության սենյակասարքվում, որ խոշորացումից հետո բնակիչները անմիջապես կան ինտերնետի միջոցով կապ պաշտպանեն։ Հիմնանորոգման կարիք ունի միայն միջնակարգ դպրոցը։ Տնօրեն Անահիտ Ռամազյանի խոսքով, վերջին անգամ այստեղ մասնակի վերանորոգում իրականացվել է 90-ականների կեսերին։
Վերջին մի քանի տարում միայն դպրոցին ուրաշակերտում են 116 երեխաներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ձևավորված հայրենիք միությունը հատկացրել է բարարաններ, նիստերի դահլիճի համարաթորներ, դպրոցական պայուսակներ, գրենական պիտույքներ եւ հագուստ։ Այս տարի էլ գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի միջնորդությամբ նախաձեռնել եւ հովանավորել է դպրոցի երահարկ շենքի սանհանգույցների, գոյուղիների, ջրամատակարարման եւ սալիկապատման աշխատանքները։ Իրականացրել է Միության Հայաստանյան ներկայացուցիչ Սերգեյ Թադևոսյանը։ Երեխաների հոգեբանության վրա էլ կարող են ազդել այդ խաթարված սանհանգույցները, այդ քանդված վիճակը։ Ես ևս միջնորդեցի, որ հայրենիք միությունը առաջնահերթ համարի իր ծրագրերում Թումանյան քաղաքի դպրոցի սանհանգույցների վերականգնման հարցը։ Եփար տիրոջը նրանք իմ խոսքն էլ ընդունելով իրենց համար որպես առաջնորդող ուղեցույց նախաձեռնեցին եւ իրականացրեցին այդ ամենը, որի համար ևս իմ շնորհակալությունն եմ հայտնում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդի քաղաքում նախորդ տարի սկսված ջրամատակարարման ներքին ցանցի վերանորոգումների արդյունքում փողոցների ու նաև բազմաբնակարան շենքերի բակերի ասֆալտապատ ծածկույթը քանդվեց։ Ջրամատակարարման ներքին ցանցի վերանորոգումներից հետո առաջացած փոսերը ծածկելը, ասֆալտապատ ծածկույթի վերականգնումը պարտավորվել էր իրականացնել Հայջրմուխ գոյուղի ընկերությունը։ Սակայն սկսված վերականգնողական աշխատանքները դադարեցվել էին եւ վերականգնվեցին Հայջրմուխ գոյուղի ընկերության գլխավոր տնօրեն Պատրիկ Լորենի Ալավերդի քաղաք այցելությունից հետո, ով քաղաք էր այցելել քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի հրավերով։ Արդեն մի քանի օր է Ալավերդիում սկսված են ասֆալտապատման աշխատանքները։ Աշխատանքների վերահսկողությունն իրականացնում է Ալավերդու քաղաքապետարանը։ Հայջրմուխ գոյուղի ընկերությունը պարտավորվել է քանդված փողոցներն ու բակերը բերել նախկին տեսքին։ Պարտավորվել է Հայջրմուխ գոյուղին, որ շատ կարճ ժամանակով այն փոսային աշխատանքները, որոնք առաջացել են իրանց գործունեության արդյունքում, դրանք բոլորը պետք է վերացվեն։ Դա ստեղծել էր մեր ազգաբնակչության համար որոշակի դժվարություններ, որում ենք շատ կարճ ժամանակում համատեղ ուժերով իհարկե այդ աշխատանքները կավարտենք։ 1988-ի երկրաշարժի հետևանքով Լեռնանց քամայքում ավերվել են բոլոր շենքշինությունները։ Երկրաշարժից հետո գյուղում կառուցվել է դպրոց, իսկ ահա վարչական շենք այդպես էլ չի կառուցվել։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի շրջանակում ամիսներ անց գյուղը վերջապես կունենա վարչական շենք։ Գյուղապետարանի նոր շենքը կառուցվում է նոր գյուղի տարածքում։ Այն կունենա 6 սենյակ եւ դահլիճ, որտեղ հնարավոր կլինի անցկացնել ժողովներ, նաեւ կծառայի որպես բնակիչների ժամանցի վայր։ Շենքը կունենա նաեւ ջեռուցում։ Գյուղապետարանը ներկայում տեղակայված է փոքրիկ տնակում, որտեղ հատկապես ձմռանամիսներին աշխատելը դժվար է։ Ջեռուցման անհնարինության պատճառով անընդհատ հիվանդանում են աշխատողները, մենք բոլորս սպասարկում ենք վատը, չկա ոչ մի պայման։ Ընդհանրապես տնակներ են, որոնք հավաքված են տնակներից, պարզապես դրսից սա ավելամիկ ինչ-որ չափով սպասարկելու առումով։ Լեռնանցքի համայնքային կենտրոնի կառուցման հարցը ընդգրկվել է մի շարք ծրագրերում, սակայն ֆինանսական խնդիրների պատճառով ծրագրերից դուրս է մնացել եւ շենքի կառուցման համար գումար հնարավոր է եղել հատկացնել միայն հիմա։ Պարոն Մարսպետի առաջարկությամբ մեր խնդրանքով որպես առաջնահերթություն ընդգրկվել է նաև մեր գյուղապետարանի շենքի կառուցումը։ Շինարարությունն իրականացնում է Մսիսակյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Շենքի կառուցման աշխատանքները սկսվել են սեպտեմբերին, աշխատանքների ավարտը նախատեսված է մինչև տարեվերջ։ Սարքվել է հիմքը, պատերը, միաձույլ բետոնի աշխատանքներն է կատարվել, արդեն մյուս օրվանից բետոնի չորացումից հետո սկսում ենք սալերի տեղադրումը, սալերի տեղադրումից հետո սկսում ենք տանիքի կառուցումը։ Տանիքի կառուցումից հետո եղանակային պայմաններն այլևս չեն խանգարի շինարական աշխատանքներին, ասում է Աշխեկը։ Մինչև տարեվերջ ավարտին կհասցվեն ներքին հարդարման աշխատանքները։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Այս տարի Սպիտակի տարածաշրջանի Լեռնապատ համայնքում շահագործման է հանձնվել Լեռնապատի առողջության կենտրոնի նորակառույց շենքը, որը կառուցվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից Հայաստանի Հանրապետության կառավարության եւ համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ իրականացվող վարկային ծրագրի շրջանակում։ Առողջության կենտրոնը սպասարկում է 2000 բնակչի։ Իրականացվում է հիվանդությունների վաղ հայտնաբերում, կանխարգելում, ախտորոշում եւ բուժում։ Առողջության կենտրոնն ապահովված է անհրաժեշտ բուժսարքավորումներով ու գույքով։ Երկրաշարժից հետո առողջության
Գիտության կենտրոնը գործել է տնակային պայմաններում, հիմա շենքային պայմաններն անհամեմատելի են նախկինի հետ։ Բնակչության սպասարկումն իրականացվում է առողջապահության բոլոր չափորոշիչներին համապատասխան պայմաններում, ասում է առողջության կենտրոնի տնօրենը։ Մասնակցել կարողությունների կարիք չունենք, ոչ մի բանի կարիք չունենք, մենակ ֆինանսական կարիք ունենք։ Մեկ ուրախալի լուր, Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում է բարեգործական ծրագրերի իրականացումը մարզում։ Հիշեցնենք, որ այս պահին հիմնադրամի ֆինանսավորմամբ ընթացքի մեջ է Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքի Տաշիր և Ստեփանավան քաղաքներում մանկապարտեզների շինարարական աշխատանքները, որոնք շահագործման կհանձնվեն այս տարի։ ԵՎՀ Կարապետյան եղբայրները հայտարարել են նոր ծրագիր սկսելու մասին։ Հիմնադրամի միջոցներով մի քանի օրից կսկսվի մանկապարտեզների նոր շենքերի շինարարություն Ալավերդի և Սպիտակ քաղաքներում։ Եվ վերջում մի հետաքրքիր մեքենայի մասին, որ անցած շաբաթ պտտվում էր լոռու ճանապարհներին։ Տուկ-տուկ, այսպես է կոչվում էլեկտրական նոր մեքենան, որ առաջարկել են հեղինակները՝ վանաձորցի Կարեն Կուլայկյանը, ֆրանսիացի Ռեմի Ֆերենդեսը և գերմանացի Լյուդվիգ Մերսը։ Գյուտարների ստեղծած ամառային այս մեքենան աշխատում է առանց աղմուկի, պահպանելով բնությունը։ Մեքենան եռանիվ է, ունի 4 արևային լապտեր, արագությունը հասնում է մինչև 70 կմ ժամի, իսկ էներգիան բավականացնում է մինչև 12 ժամ։ Մեքենայի գյուտարներից մեկը ազգությամբ հայ Կարեն Կուլայկյանն է։ 4 տարեկան էր, երբ ընտանիքի հետ հիմնական բնակություն հաստատելու նպատակով տեղափոխվեցին Ֆրանսիա։ Ասում է, երկար տարիներ է, ինչ բացակայում է հայրենիքից, բայց չի մոռանում, որ հայ է և արմատներով լոռեցի է։ Մեքենան ձևափոխել են Թայլանդում 3 ընկերներով։ 120 օրում տղաները անցնելու են 20,000 կիլոմետր և շրջելու են աշխարհի 15 երկրներով։ Մինչ Հայաստանը հասցրել են լինել Լաոսում, Չինաստանում, Ղազախստանում, Ռուսաստանում, Վրաստանում։ Գերմանացի Լյուդվիգ Մերսը, ով առաջին անգամ էր Հայաստանում, ասում է, մեքենայի անվանումը պատմություն ունի։ 3 ընկերներով ենք ստացել էլեկտրական տարբերակով աշխատող այս մեքենան և ուզում ենք, որպեսզի մարդիկ մաքուր պահեն բնությունը։ Տուկ-տուկ անունը լսելուն պես մարդիկ միանգամից պայծառանում են, ժպիտ է հայտնվում նրանց դեմքին, որն էլ մեծ բավականություն է պատճառում մեզ, ասել է նա։ Սա մեր վերջին տեսանյութներ, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարի կձեզ։